Մերիտո մոյանը Facebook-յան իրջում գրել է։ Համբերության բաժակը լցվել է այն աստիճանի, որ ել հնար չկա դիմանալու։ Մի փահ որոշեցի գրել այս մասին, բայց չդիմացա։ Մտածեցի, ղելքի եկ եկել, բայց ելի հասկացա, որ չէ։ Ու եթե անքան մեծամասնությունը ղելքի են եկել, ապա հարց. ինչու եք այս բաստարը ցույլ տվել բռնել։ Ոն պատվերն է կատարում։ Ձերքի آسیպ, խեղճ ու գրագ ղեկավարների, եթե ես եմ անուղեղ, հարց չկա։ Բացատրեք ու հարցերից պատասխանեք։ Ինչ է տվել 35 տարի Արցախը Հայաստանին կոնկրետ։ Ֆինանսներ։ Հայաստանի համար ինչ որ ճանապար է բացել արտերկրներ, Հայաստանի տնտեսությունն է զարգացրել, սնունդով է ապահովել, թե գունեսեր ու հարգանք է ցուսաբերել։ Ինչ էլի։ Ախր հոխոտ ու տողչեք։ Դուք մեր հայրենակիցներն եք։ Մեկ հայրենակ, որոնց համար երկիրը 35 տարի բերթում է ապրում ու համաշխարային յուրական ճուրզարգացումից հետ մնում։ Ամեն հարցում ձեզ սատար կանգնում եւ իրենց غانձերին, մատախսերունդին Արցախի համար զոհաբերում, բայց ազնվությունը լավ բան է։ Փորձեք մի փոքր ձեզ մեջ զարգացնել ու գեթ մեկ անգամ շնորհակալություն ասել։ Ընդհանրապես այս պաստարի սուտ թեզը դեննետել։ Հայաստանը առանց Արցախի հրաշալի կապրեր, բայց ընտրեց ցամակ ու հաց Արցախ, իսկ դու կարծես ձեր արնեք։ Ոտքի կանգնեք ու պայքարեք ձեր իրավունքների համար, բայց մոռացեք յուրաքանչյուր մանիպուլյացիա եւ շանտաժ։ Չի իանձնի, հասկացեք, ել ավելի կվանեք։ Հայաստանի ժողովուրդը ընդհանուր առջապետ ամեն ինչ անում են, որเปզի դուք ապրեք ազատ եւ անկախ, բայց դա կստացվի միայն մի դեպքում, երբ դուք դա հասկանաք։ Այլ ոչ թե մունադգակ եւ պահանջեք։ Դուք դա կարող եք միայն ձեր գողապետերին ուղեք։ Ու մի բան էլ, ուշադրություն դարձրեք Համმოտականը Պաստարի՝ առանց Արցախ չկա Հայաստան, առանց հայրենիք Սփյուռք չկա։ Հետևություն, հայրենիքը Արցախն է, մայրիցան Արցախն է։ Այն թե ինչ են ուզում ձեր դդում գլուխները մցնել, արդեն չգիտեմ ձես ինչ ասեն։ Սուտ թես, Հայաստանի հարաբերությունը շատ լավ կապրեր, եթե Արցախի խնդիրը չլիներ։ Սևակ Մուսացյանը Facebook-յան իր ջում գրել է։ Եթե ոմանք կարծում են, թե 44 օրիա պատերազմից առաջ, դրա ժամանակ եւ դրանից հետո Հայաստանը պայքարել է եւ պայքարում է միայն 10 միլիոնանոց Ադրբեջանի եւ 80 միլիոնանոց Թուրքիայի դեմ, նրանք չարաչարվում են։ Այդ երկու անասումներին իրենց անթակույց օկնությունն են ցույցաբերել եւ այսօր էլ ցույցաբերում այստեղի 5-րդ շարսյունը եւ 140 միլիոնանոց Ռուսաստանը։ Այլապես, ինչպես բացատրել Երագույն դրոշը ուսերին կցած Արցախի արց Երեխայի աճեվ փշալար բռելու եւ նրա աճեվ ճանապարհ փակելու ռուս խաղաղապարների լկտի պահվածքը։ Ադրբեջանցիների աճեվ նրանց խեղճանանը, գերիների հարցի լուծված չլինելը, փարուխի եւ այլ ստրատեգիական բարձունքների նվիրումը Ադրբեջանին՝ ըստ վերաբար միջանցկի թեմայի արցարցումը։ Անընդհատ ճնշումները մեր իշխանությունների եւ ժողովրդի նկատմամբ Օրինակները բազմատիվ են եւ անբացատրելի։ Ժողովուրդը վար Հայաստանը խոշոր voskor է բոլոր ավտորիտար ռեժիմների, նրանք տականք շեֆերի կողքOrthին եւ հերոսաբար պայքարում է իր ինքնիշխանության եւ ընդհանրապես իր ֆիզիկական գոյության պահպանման համար։ Հայաստանի արտգործնախարարը Զարմանքի հայտնում Ռուսաստանի արտգործնախարարի Զարմանքի առընչությամբ թե դեկտեմբերի 23-ին նախատեսված Երակոմ հանդիպմանն իր չմասնակցելու մասին լուրը իմացել են հայկական կողմի մամուլի հաղորդագրությունից Արարատ Միրզոյանն ազատությանը փոխանցեց, որ հայկական կողմի խնդրանքը փոխանցվել է թե Ռուսաստանի արտգործնախարարության կենտրոնական ապարատի ներկայացուցիչներին, թե Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունը, իսկ թե ինչու հայկական կողմը հետաձգեց հանդիպումը, հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը վերահաստատեց։ Դժվար է կառուցողական եւ արդյունավետ հանդիպումներ ունենալ չդաթարող սպառնալիքների եւ ուժի գործադրման նորանոր դրսևորումների պայմաններում։ Ես արձանագրեմ հայտնում իմ հարգարժան գործընկեր Սերգեյ Լավ հաշվի առնելով Ադրբեջանի կողմից Лаչինի միջանցքի ապորինի շրջափակման հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամը Մոսկվայում նախատեսված ԻՄԵՎ Ռուսաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների միջև հանդիպումը հետաձգելու հայկական կողմի խնդրանքը Հայաստանի արտգործնախարարությունը եւ Ռուսաստանում Հայաստանի դեսպանությունը փոխանցել են թե Ռուսաստանի արտգործնախարարության կենտրոնական ապարատի ներկայացուցիչներին թե Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունը հակառակ դեպքում անբացատրելի է թե ինչպես կարող էր Ռուսաստանի արտգործնախարարությունն իր տարածած մամուլի հաղորդագրությամբ Շատ ավելի շուտ ազդարարել հայկական կողմի Մոսկվա չմեկնելու մասին, քան դրա եւ դրա պատճառների մասին կհասցնել հայտարարել Հայաստանի արտգործնախարարությունը։ Հայկական կողմը հստակ մատնանշել է հանդիպման հետաձգման պատճառը եւ անհրաժեշտությունը համաձայնեց դժվար է կառուցողական եւ արձնավետ հանդիպումներ ունենալ Ձդատարող սпарնալիկների եւ ուժի գործադրման նորանոր դրսեւորումների պայմաններում ինչ վերաբերում է այդ դրսեւորումների հետագա շարունակականության մասին համաձումքին կարծում եմ որ 2020 թվականի նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը եւ Լեռնային Ղարաբաղում ՌԴ-ի խաղապազորակազմը կոչված են հենց նման համաձումքները բացառելուն Ոորնե Շիրակի մարսպետի եղբոր Արման Բաղդասարյանի ՔՊ-ից դուրս գալու իրական պատճառը ինչու է նա վայր դրել մանդատը altimes.com-ը գրում է Գումրո ավականո անդամակցությունը վաղաշնկեն դաթարեցնել է եւ մանդատը վայր դնել է Արման Բաղդասարյանը համարում է ոչ թե իր, այլ քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքական որոշումը։ Հայկական ժամանակի զրույցում վերջինս նշում է, որոշման պատճառն իրենան հայտ է։ Հավանաբար իր ավելի վաղ կուսակցությունից դուրս գալն է կարևոր դեր ունեցել այդ հարցում։ Բաղդասարյանը կուսակցության շարքեր에 լքելու եւ մանդատն առաջին անգամ վայր դնելու մասին դիմումը դեռ ապրիլի 15-ին է ներկայացրել։ Հարցին այս պարագա ինչու իննամի ծանծ միայն կայացված նման որոշում ասում է դա այդ պատճառն ունի ես մանդատից հրաժարվելու դիմումը գրել էի դեռևս ապրիլին սակայն տեխնիկական խնդիրներ կային ականի որ պետք էր արձերը ներկայացնել դիմումը իսկ ես էլեկտրոնային եյուղարկել եւ այդ ընթացքում շատերը հրջվում են իմ հրաժարականի դիմում գրելուց հենցի հետոկս նրանց էլ արձերն չտարա մանրամասնում ենա արձերն դիմումը չի ներկայացրել սակայն ըստ մեր ծրուցակցի դիմում ղեղել են խոսակցություններ առայն որ եթե նա ուսակցական չ ու դեմon պետք է մանդատից էլ հրաժարվի։ Պաղդասարյանն ընդգծում է՝ եղել է խոսակցություն, բայց ոչ քաղաքական որոշում։ Ու իմ հարցը ձգձգվեց զգ մնաց միջև նոր վարչության ընտրությունը։ Վարչությունն ընտրվեց սեպտեմբերի վերջ, հոկտեմբերին։ Անտրվելուց հետո առաջին կամ երկրորդ նիստում քննարկվել էր իմ հարցը։ Պաշտոնապես իմ հարցի քննարկման պատճառը չգիտեմ։ Կասկածում եմ, որ հենց խոսակցությունից դուրս կալ ներ պատճառը, որովհետև չեմ կարծում, որ քաղաքական թիմը նեղվեր, որ ես սուր քննադատության են ենթարկում քաղաք փանությանը։ Իմ քննադատությունը երբեք չի եղել անձնավորված։ Եղել են դեպքեր, հեքնել եմ, բայց ոչ թե անձանց, այլ անձանց ոչ պրոֆեսիոնալ գործունեությունը ընդգծում ենա։ Վերջինիս խոսքով քաղաքականի առաջադրանքը տրված է եղել մարտ 5-ին։ Մարտ 5-ը կանչել է ասել նման որոշում կա։ Հարցրել Արման Բաղդասարյանի ասելಿಕೆ որն է։ Ես բնականաբար ժամանակ խնդրեցի մտածելու համար։ Մեկ օր անց հայտնեցի որոշմանս մասին։ Եթե նման քաղաքական որոշում չլիներ, իհարկե ես ավականո անդամ կդինեի, բայց քանի որ թուլ տեղը գիտեն, հենց ծիրախային են խփել, նշում են Ֆալդոս ժողովուրդ այսօր դեկտեմբերի 26-ն է առավոտ ժամը 8-ից կես Ժամը 9-ին մեր ժողովուրդը Երևանից կշարժվի դեպի Սյունիկ Ժամը 16:00-ին զրոյով կհանդիպեն հայաստանի ցամանի տեղյուղի մոտ